Վարչապետ Փաշինյանի գրառումից 3,5 ժամ անց Ազգային անվտանգության ծառայության դիմակավորված ջոկատները շրջապատեցին ռուսաստանաբնակ գործարար Սամվել Կարապետյանի առանձնատունը, ԱԱԾ-ականները շարունակում են խուզարկել գործարարի Մոնումենտի առանձնատունը։ Իրավապահների այցից մեկ ժամ առաջ Տաշիր գրուպի սեփականատերը Մայր Աթոռի մոտից պաշտպանել էր Հայ Առաքելական եկեղեցին Նիկոլ Փաշինյանի արշավից։ Փոքրիկ խմբակ, մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը, հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա։ Քանի որ ես միշտ եղել եմ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին, ունենալու եմ անմիջական մասնակցություն։ Եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին, լրագրողի հետ զրույցում հայտարարել էր Կարապետյանը։ Սամվել Կարապետյանի հայտարարությանը Նիկոլ Փաշինյանը նախ արձագանքեց ֆեյսբուքյան էջով։ Առանց անունը նշելու սպառնաց պասիվացնել ակտիվացված գործարարներին, պոռնկաբարո հոգևորականներն ու նրանց պոռնկաբարո բարեգործներն ինչու են ակտիվացել։ Ոչինչ, նորից կպասիվացնենք, ընդ որում՝ ընդմիշտ։ Սամվել Կարապետյանի ձերբակալության մասին իրավապահները դեռ ոչինչ չեն հայտնում, բայց լրատվամիջոցները գրում են։ Ոստիկանությունից Ազատությանը փոխանցեցին, թե մի խումբ անձանց բերման են ենթարկել, բայց կոնկրետ գործարարի մասին հստակ չասացին։ Իրավապահների գործողություններին զուգահեռ Հայաստանի ղեկավարը նորից գրեց. «Սա ձեզ համար Կալուգայի Նիժնի Տապռի գեղը չի, սա Հայաստանի Հանրապետությունն է։ Հույս ունեմ՝ պետության համը բերաններդ կմնա»։ Իշխող Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն էլ Ազգային ժողովում սպառնաց գործարար Կարապետյանին, թե զբաղվելու ենք քո հարցերով։ Սամվել Կարապետյան, գնա զբաղվի ՀԵՑ-ովդ, ՀԵՑ-ի որակը ապահովի, որ մարդկանց լույսերը չանջատեն։ Կրկեսի շինարարությունն ավարտին հասցրու, էն պարտավորությունները, որ ստանձնել ես, քեզ ինչ-որ տարածքներ են տվել, որ ըտեղ աշխատանքներ իրականացնես։ Չես իրականացրել, իրականացրու, թե չէ մենք, որպես Հայաստանի Հանրապետություն, իշխանություն, ինստիտուցիոնալ ձևով զբաղվելու ենք քո հարցերով, հայտարարել է Արթուր Հովհաննիսյանը։ Նախազգուշացնում եմ՝ ի պատասխան տվյալ անձնավորության անիմաստ հայտարարություններին, հավելեց Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը։ Ավելի ուշ Տաշիր ընկերությունների խմբի մամուլի ծառայությունը տարածեց Սամվել Կարապետյանի հետևյալ պաշտոնական հայտարարությունը. «Հայ ժողովրդի սրբությունների համար պայքարելու եմ իմ ողջ ուժով, ուր էլ լինեմ, ինչ էլ որ լինի, թույլ չեմ տալու, որ որևէ մեկը իր որևէ նպատակը հետապնդելով հոշոտի մեր սրբությունները»։ Ռուսական ԱՌՏ-ին էլ գործարարն ասել է. «Ուզում էին մասկի շոու անել ու ինձ ձերբակալել, իսկ մարդիկ, հասարակ մարդիկ, որոնք հավաքվել էին բակում, հակահարված տվեցին»։ Մայր Աթոռը, արձագանքելով այս իրադարձություններին, հայտարարեց. Քիչ առաջ հայտնի դարձավ, որ հայոց եկեղեցուն աջակցություն հայտնելուց անմիջապես հետո իրավապահ մարմինների կողմից փորձ է կատարվել ձերբակալելու ազգային բարերար Սամվել Կարապետյանին և այս պահին խուզարկվում է նրա տունը։ Խստորեն դատապարտում ենք ակնհայտ քաղաքական շարժառիթներով պայմանավորված հետապնդումը, հորդորում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին անհապաղ դադարեցնել ապօրինի գործողությունները։ Հայտարարությամբ հանդես եկավ նաև վարչապետի խոսնակը։ Ինքնակոչ սրբադասվածը, որի պատկերը Մայր Աթոռի գանձարանում է, Հյուսիսից ստացած դասական մեթոդիկայով որոշել է հայաստանյան ներքին օրակարգերին խառնվել, դե բա մենք մեր ձևերով ենք միջամտելու։ Չեմ հասկանում, հովարային անջատում է, թե թույլ միացում վերջինիս մոտ, ամեն դեպքում հողանցում արեք, ոտքերը գետնից կտրվել են։ Հայաստանը ծայրագավառ դարձնելու սրանց փորձերն ապարդյուն են։ Հայաստանի պետականության դեմ մարտնչող Տաշիրսամոների, Արա Աբրահամյանների և Պիպոյի հպատակ արբանյակներն ակտիվացել են։ Ինքնալուստրացիա մինչև վերջ, խայտառակվեք, կանգ մի առեք, գրել էր Նազելի Բաղդասարյանը։ Քիչ անց էլ վարչապետը գրեց, ասում է՝ մենք մեր ձևով ենք միջամտելու։ Հիմա ես քեզ իմ ձևով կմիջամտեմ, ստահակ, ավելի ճիշտ՝ ձեզ։ Ավելի ուշ Փաշինյանը մեկ այլ գրառում էլ արեց Facebook-ում։ Բա միջամտի արա, ինչ ես չուլանում պահկվել։ Նիկոլ Փաշինյանի թիրախում նաև Մայր Աթոռի դիվանապետն է։ Հոգևորականների կուսակրոնության հարցը երկրի թիվ մեկ օրակարգ դարձրած Փաշինյանը պահանջում է կարգալույծ անել Արշակ Սրբազանին։ Արքեպիսկոպոսը երեկ քննադատել էր վարչապետին, հեգնել, թե տպավորություն է Արցախը հանձնելն ու տարածքներ զիջելն էլ կուսակրոնության ուխտը խախտելու պատճառով է եղել։ Կտրիճ Ներսիսյան, էդ պոռնկաբարո Արշակ Սրբազանիդ ասա՝ վեր ընկնի տեղը, բառիս բուն իմաստով վեր ընկնի տեղը և բառիս բուն իմաստով պոռնկաբարո։ գրեց վարչապետը։ Հայաստանի ղեկավարն այս գրառմամբ չհանդարտվեց, մեկ ժամ չանցած նորից հիշեց Արշակ Սրբազանին։ Նախկինում հնչած քննադատությունները հաշվի առնելով, պոռնկացած բարձրաստիճան հոգևորականների մասին խոսելիս օգտագործելու եմ բացառապես կանոնագիրք հայոցի բառապաշարը։ Կանոնագիրք հայոցը հայ առաքելական եկեղեցու դարերով ձևավորված վարքականոնների ժողովածուն է։ Դրանում է գրված, որ պոռնկացած արքեպիսկոպոսը, տվյալ դեպքում Արշակ Սրբազանը, պետք է կարգալույծ արվի։ Նկատի ունեմ, հենց այդ բառերով է գրված մեր եկեղեցու կանոնների ժողովածուի մեջ։ Կանոնագիրք հայոցի բնորոշմամբ է Արշակ Սրբազանը պոռնկաբարո։ Սպասենք Կտրիչ Ներսիսյանի արձագանքին, որ իրեն նույնպես բնորոշենք միայն ու միայն կանոնագիրք հայոցի սահմանումներով, էլ ոչ մի դոմփել։ Հայաստանի ղեկավարը շարունակում է պահանջել, որ Ամենայն Հայոց կաթողիկոսը հեռանա վեհարանից։ Փաշինյանը պնդում է, որ վեհափառը խախտել է կուսակրոնության ուխտն ու զավակ ունի, նրան որպես հայրապետ չի ճանաչում և դիմում է աշխարհիկ անունով Կտրիչ Ներսիսյան։ Գարեգին Երկրորդն իշխանության հարձակումներին զուսպ էր արձագանքել։ Եկեղեցուն և եկեղեցականությանը վերաբերող հարցերը եկեղեցու կարգաց և կանոնաց համաձայն քննարկվում են համապատասխան մարմինների կողմից։ Ավելին ասելիք չունեմ։ Վարչապետին անգամ չի կանգնեցնում մայր օրենքը, որտեղ ամրագրված է՝ եկեղեցին անջատ է պետությունից, մեկ այլ օրենքով էլ հաստատված է եկեղեցու ինքնիշխանությունը, բայց Փաշինյանը քայլեր է սկսել, որ գահընկեց անի կաթողիկոսին, օրինական ճանապարհով դա հնարավոր չէ։ Հայոց հայրապետն ընտրվում է ցմահ, ու կառավարության ղեկավարը զարտուղի ճանապարհներ է որոնում նոր կաթողիկոս ընտրելու համար։ Հայաստանի իշխանության այս գործելաոճը դատապարտել է Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսությունը։ Կաթողիկոսությունից զորակցում են Գարեգին Երկրորդին, վեհափառի ու հոգևորականների դեմ Փաշինյանի պայքարը անվանում հարձակողապաշտ վերաբերմունք։ Իշխանության հրաժարականը պահանջած կաթողիկոսին գահընկեց անելու ու նորին ընտրելու Փաշինյանի կորստական քայլերից հետո լուրեր տարածվեցին, թե նրա թեկնածուն Պոլսո հայոց պատրիարք Սահակ Մաշալյանն է։ Քանի դեռ կաթողիկոսը աթոռին է, չպետք է նույնիսկ մտածել նոր կաթողիկոսի մասին։ Պոլսո պատրիարքն այսպես է արձագանքել իր հնարավոր թեկնածությանը։ Կաթողիկոսի դեմ Փաշինյանի հարձակումը, ըստ արքեպիսկոպոս Մաշալյանի, քաղաքական բնույթի է։ Հայոց կաթողիկոսը Գարեգին Երկրորդն է, հոգևորականներն ու հավատացյալները պարտավոր են հնազանդվել, պաշտպանել ու աղոթել հայոց հայրապետի համար, հայտարարել է Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Նշենք նաև, որ այսօր ժամին դեռ շարունակվում են Սամվել Կարապետյանի առանձնատան խուզարկությունը։ Թե որտեղ է Սամվել Կարապետյանը, հայտնի չէ, և թե ինչ են փնտրում նրա տանը, ևս անհայտ է։